Հարգելի գործընկերներ, ես մոտեցել եմ ամբիոնին արձանագրելու համար, որ մեր ընդդիմադիրները զբաղված են պարզագույն ստախոսությամբ այստեղ։ Եվ այդ ստախոսության լաբորատոր նմուշը քիչ առաջ այստեղ արտահայտվեց։ Մի քանի օր առաջ ձեր առաջնորդը, Վեգարով առաջնորդը հայտարարել էր, սուտ էր տարածել, որ Ալիևը ինչ որ մի երկի ներքո շրջում է, չգիտեմ, Շուշիով, հա, եւ ձեր էլի առաջնորդը երեք կարծեմ հայտարարեց, որ ինքը սխալվել է, արձանագրեց, որ ինքը սուտ տեղեկություն է տարածել։ Հիմա ձեր պատգամավորը, որ ասեց ու գնաց, թուրքեցակինով ասեց ու գնաց, ինքը եկավ, նույնիսկ ձեր առաջնորդի հերքած սուտը կրկին էս ամբյոնից տարածեց, եւ դու եւ հետո խոսում եք սրբությունից, սրբազանությունից, եսա կասեմ, եւ խոսում եք սրբությունից, սրբազանությունից, սրբազան պայքարից, եւ դրան տակ փորձում եք այս շարժման, այս քաղաքական գործընթացները կրոնական քրիստոնեական երանգավորում տալ սրան։ Հարգելի գործընկերներ, դուք քաղաքական հեթանոսներ եք, գիտեք ինչու, որովհետև Հայաստանում 2018 թվականին հաստատվել է նոր քաղաքական հավատամք, դա կոչվում է ժողովրդավարություն։ Դուք որպես քաղաքական հեթանոսներ ուզում եք վերականգնել հին քաղաքական հավատամքը, որի անունն էր գողապետություն, եւ ձեր քաղաքական հեթանոսության շարժումն էլ ունի քաղաքական հեթանոս առաջնորդ։ Դուք էլ ժողովրդի անունից խոսալով, հարգելի գործընկերներ, թաքնվա ձեր քաղաքներ եք, էլի որ անկեղծ եմ խոսում ձեզ, կարողա ձեր դուրը չգա, բայց անկեղծությունը համենայն դեպս գնահատեք, դուք այն աստիճան քաղաքականապես սնանք եք, որ քաղաքական տեքստ եւ տեսլական գեներացնելու անկարողությունից դրթված հոգեվորականի սքեմի ներքո փորձում եք այսօր Հայաստանում քաղաքական իշխանություն զավթել, իսկ գնահատականը ձեր, նորից եմ ասում, սա է, դուք քաղաքական հեթանոս եք, եւ Հայաստանում փորձում եք գեներացնել քաղաքական հեթանոսական շարժում, որպեսզի վերադառնաք քաղաքական գողապետությանը, բայց Հայաստանում նոր քաղաքական հավատամք կա եւ վերադարձ անցյալին անհնար է։ Ուզում եք վեղարների տակ թաքնվեք, ուզում եք սքեմի տակ թաքնվեք, ինչի տակ ուզում եք թաքնվեք, ինչ կերպարանքով ուզում եք գաք։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել CivicAM-ի YouTube-յան էջին։